Բար եմներ բոլորի, այսօր կանդրադառնամ Իլոն Մասկին, կարծում եմ, որ գիտեք ով է նա, այսօր մենք մանրամասն կանդրադառնանք նրան ծածաջողակ ճանապարհի, շատերը նրան անվանում են հանճար, շատերը երկաթե մարդ, իսկ ոմանք խաբեբա, մեծագույն մարկետոլոգ և այսպես շարունակ, բայց փաստը նրա ներքելի ազդեցությունը 21-րդ դարի էվոլյուցիայի վրա, նա բոլորիս համար բացահայտեց աշխարհը նորովի, այսօր խոսենք այն մասին, թե ինչպես Իլոն Մասկը աղքատ պրետորիա քաղաքից, որը գտնվում է Արաֆրիկյան Հանրապետությունում, բարձրացավ տեխնոլոգիական զարգացման գագաթնակետի, եղավորվեք հարմարավետորեն, ծաջողության հասնելու հետաքրքիր պատմություն է։ Ամենից սկսվեց Արաֆրիկյան Հանրապետության պրետորիա քաղաքում, ապագա հանճարի հայրը հաջողակ բիզնեսմեն է և կարողացավ իր 10-ամյա նվիրել VIC 20-ամակարգիչ, որի միջոցով Իլոնը սովորեց ծրագրավորել և արդեն 12 տարեկանում կարողացավ իր առաջին Blast Star համակարգչային խաղը վաճառել $500. Սա բոլորին հայտի Space Invader սաղի վերաիմաստավորված տարբերակն է։ Այդ փողերը անչափահաս Իլոնը ներդնում է դեղագործական ընկերությունում, որով վաղուց թերթերով հետաքրքրվում էր իր հայրը։ Եվ լրացավ 17-ամյակը Մասկը վաճառեց այդ ընկերությունում իր ակցիաները Կանադայում կրթություն ստանալու համար։ Նրա ծնողները դեմ էին, բայց դա չփոխեց նրա նպատակները։ Մինչև համալսարան ընդունվելը Մասկը ապրում էր իր բարեկամների մոտ։ Տարիներ անց Լոս Անջելես Թայմսին տված հարցազրույցում Մասկը պատմում է, որ նա Կանադայում հասկացավ ինչ բան է գումար չունենալը։ Շուտով Մասկը ընդունվում է Օտորիո Քուին համալսարան։ 2 տարի սովորելուց հետո փոխադրվում է Պենսիլվանիայի համալսարան և 1 տարի անցկացնելով ստանում է տնտեսագետի մասնագիտություն։ 1995 թվականին 24 տարեկան ասակում ընդունվում է Ստենֆորդ համալսարան, կիրառական ֆիզիկայի ֆակուլտետի ասպիրանտուրա, սակայն 2 օրից դուրս է գալիս։ 1996 թվականին Իլոնը իր եղբոր հետ $28,000 հիմնադրում է Zipto ընկերությունը, որը մատուցում է ծրագրային ծառայությունն էլ լրատվական ընկերությունների համար։ Իսկ 1999 թվականին կոմպակը գնում է Zipto-ն $308 միլիոն։ Իլոնի մաս այդ վաճառքից կազմում է $22 միլիոն։ Նույն թվականի մարտին Մասկը դառնում է X.com-ի հիմնադիրներից մեկը, որը Confinity ընկերության հետ միանալով հետագայում դառնում է ամբողջ աշխարհում հայտնի վճարման PayPal համակարգը։ Մասկը դեմ էր այս անվանը և ուզում էր, որ անունը մնա X.com, ինչի պատճառով տնօրենների խորհրդի որոշման Մասկը հեռացվում է։ Ընկերությունը որպես վճարման համակարգ արագ զարգանում է, որպես էլեկտրոնային վաճառքների վճարման համակարգ համացանցում, հատկապես eBay կայքում, ինչը 2001 թվականին նպաստեց բիզնեսի արագաճին, երբ ընկերությունը վերջնականապես անվանվեց PayPal։ 2002 թվականի հոկտեմբերին PayPal-ը $1.5 միլիարդ գնում է eBay-ը։ Վաճառքի պահին Մասկին պատկանում էր ընկերության ակցիաների 11.7%-ը, ինչը թույլ տվեց նրան ստանալ $165 միլիոն։ Այստեղ էլ սկսում է այն հաջողությունների պատմությունը, ինչին ձգտում էր Մասկը։ 2002 թվականին նա հիմնադրում է SpaceX ընկերությունը, որը սերիական հրթիռների արտադրության մասնավոր ընկերություն է, ուղղված հրթիռային տեխնոլոգիաների առաջխաղացմանը։ Նա այս գործում ներդնում է $100 միլիոն, որը վաստակել էր անցած բիզնեսների վաճառքից։ Իլոն Մասկը իր առաջ նպատակ դրեց 10 անգամ պակասեցնել տիեզերական թռիչքների ծախսը, և 2008 թվականին 6 տարվա կրտնաճան աշխատանքից հետո դա նրա մոտ ստացվում է։ NASA-ն $1.6 միլիարդ պայմանագիր է կնքում ընկերության հետ։ Ըստ պայմանագրի SpaceX-ը պետք է 12 չվերթ իրականացներ իր Falcon-ի հրթիռով։ Վիշապ տիեզերանավը պետք է փոխարիներ Space Shuttle տիեզերական կայանի, որը 2011 թվականին ավարտելու էր իր գործունեությունը։ Do you see them both light up? Inside and shut down. Inside boosters. Yes! Look at them. Yes!
God. Look at that. Հետաքրքիր է, որ Իլոն Մասկը ոչ միայն կառավարում է ընկերությունը, այլ նաև զբաղվում է ինժեներական գյուտարարական գործունեությամբ։ Իր գործընկերների խոսքերով նա անձամբ ուսումնասիրել հրթիռային արտադրությունը, և դա շարունակվում է մինչ օրս։ Գրեթե բոլոր լուրջ ծրագրերը, որոնք իրագործվել են, եղել են Մասկի գաղափարները։ Նա օժտված է նաև հումորի զգացումով, նա հատկապես երևում է այն անունների մեջ, որոնցով անվանել է իր հրթիռները և ծրագրերը։ Ինչով ցույց է տալիս, որ այս հաջողությունները մանկական իրազանքների իրագործում են։ Օրինակ Սոկոլ 1-ը և Սոկոլ 9-ը անվանվել են ի պատիվ աստղային պատերազմների միջի հազարամյա Սոկոլի, իսկ երկու դիեզերանավերի, որոնք կազմում են Մարսի գաղութացման ծրագրի մի մասը, կոդային անուններն են անիծված հրթիռը ծիծաղելի դիեզերանավ։ Ով իմանա, միգուցե շուտով SpaceX-ը հայտարարի, որ Մարսի գաղութացման ծրագիրը մոտեցել է իր ավարտին։ Իլոն Մասկի երազանքը իր կյանքի վերջին տարիները անցկացնել Մարսում արդեն իրագործված է։ Այսպիսին էր Իլոն Մասկի մասին տեսանյութի առաջին մասը։ Մարդ, ով գիտի, թե ինչպես մանկական իրազանքը դարձնել փառահեղ իրականություն։ Եթե ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք և հավանեք տեսանյութը։ Շուտով դուք կիմանաք նաև, թե ինչպես Մասկը հեղափոխեց ավտոարտադրության աշխարհը։ Եվ ինչպես օգնեց իր բարեկամներին ստեղծել հզոր ընկերություն արևային էներգետիկայի ոլորտում։ Իմանաք այն հզոր ծրագրերի մասին, որոնք շուտով Մասկը կդարձնի իրականություն։ Հավատարիմ եղեք ձեր նպատակներին և հավատացեք սեփական ուժերին։